Ես ստեղ եմ։ Ոյ, ասա է։ Ավելի բարի դասնեմ։ Ես հյուրեր Սավարեմ, ով ես է։ Որովհետև ես ինչպես բոլորը ունեմ ես։ Քո գեղեցիկ երազանքներ։ Սիրել, ուշել, մեր ես ունեմ ափ ուշը։ Հա, սրբտին։ Կարող է Ուզում եմ։ Երբ մարդիկ ինձ ժպտում են։ Որովհետև ժպիտը ասում է, ես ընդունում եմ քեզ։ Իհարկե։ Մեր թափրի բայց մերսի ավելի ուժեղ Պանինի։ Ես մականական եմ։ Ես սիրում եմ գգեխանվե։ Ես կան են։ Մենք բոլորը էատուկ ենք։ Ես փոքրից պապավորվում եմ։ Բայց նույնքան կարևոր եմ։ Պոկա։ Եվ գիտեք ինչ, ես էլ եմ ուզում սիրեք ինձ այնպես, ինչպես ես եմ ձեզ սիրում, ամբողջ սրտով։ Դաունի համախտանիշը պարզապես մի փոքր տարբերություն է, ոչ թե սահմանափակում, այն տարբերվելու, բայց ոչ պակաս լինելու մասին է։ Դաունի համախտանիշը տարբերվելու, բայց սիրո և ջերմության լեզվով խոսելու կարողություն է։ Դաունի համախտանիշը հիվանդություն չէ, այլ գենետիկ խանգարում է։ Համախտանիշով երեխա կարող է ծնվել ցանկացած ընտանիքում։ Դա գենետիկ պատահականություն է և կախված չէ ծնողների կենսակերպից, առողջությունից, մաշկի գույնից, ազգությունից և սոցիալական կարգավիճակից։ Դաունի համախտանիշ ունեցող երեխաները ավելի լավ կրթվում ու զարգանում են այն ընտանիքներում, որտեղ կա սեր և ջերմություն, և մեր պարտքն է ստեղծել այնպիսի հասարակություն, որ նրանց հնարավորությունները բացահայտվեն, այլ ոչ թե սահմանափակվեն։ Տարբեր լինելը բնական է, իսկ ընդունելը անհրաժեշտություն։ Եկեք միասին կոտրենք կարծրատիպերը, ջնջենք սահմանները և ստեղծենք մի աշխարհ, որտեղ յուրաքանչյուր երեխա կարող է լիարժեք ապրել իր կյանքը։ Յուրաքանչյուր երեխա, անկախ իր առանձնահատկությունից, արժանի է սիրո, հարգանքի և հավասար հնարավորությունների։